6 տարի անցել 2016 թվականի ապրիլյան քառօրյա պատերազմից։ Քառօրյայի ընթացքում հայկական զինված ուժերից մարտական գործողությունների հետևանքով զոհվել է 110 և վիրավորվել 121 զինծառայող ու կամավորական։ Այսօր Շիրակի մարզային իշխանության ներկայացուցիչները, ուժային կառույցների ղեկավարներն ու զինվորականները այցելել են Շիրակի գերեզմանատան ազատամարտիկների պանթեոն, ծաղիկներ խոնարել և հարգանքի տուրք մատուցել ապրիլյան քառօրյա պատերազմում, ինչպես նաև արցախյան պատերազմներում հայրենիքի համար կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակին։ Շատ կյանքեր խլած հերթական մի պատերազմը եղավ, որ կարծես թե ստվերում է նախորդ կորուստները, բայց այստեղ ենք դարձյալ վստահեցնելու, որ իրենց գիսատ թողածը, հայրենիքի նկատմամբ առաջին հերթին ունեցած սերը մեր մեջ չի խամրել և իրենց փոխարեն ևս ապրելով, իրենց փոխարեն ևս իրենց գիսատ մնացած առաքելությունն իրականացնելով, հայրենիքը շենացնելով է, որ պիտի պահենք մեր տղաների, մեր եղբայրների, մեր զինակիցների հիշատակը։ 6 տարի առաջ մեծանց յուրաքանչյուր մտածում էր, որ սա մեծագույն արհավիրքն է, որը կարող էր լինել մեր ժամանակներում։ Եվ այն կորուստը, որը ունեցանք, անդառնալի էր։ Ցավով պետք է արձանագրեմ, որ բավարար դասեր չեն քաղել քառօրյա պատերազմից։ Եվ 44-օրյա պատերազմը եկավ լրացնելու այն վիշտը, այն անասելի ցավը, որը ամոքում շունի անկախ տարեթվերից։ Գիտեք, տարիները միայն տարեկություն են, որը վերքերը որևէ կերպ չի ամոքում։ Միայն մի բան եմ ես մխիթարում, որ և քառօրյա պատերազմի և 44-օրյա պատերազմի զոհվածների ընտանիքներում կրկին մանկան ճիչ լսվեց։